Թուրքիայում նախ օտարերկրյա հետախուզական գործակալությունների ծրագրված և ընտրական փուլը միրագործելու անհաջող փորձը միևնույն ժամանակ քվեարկության ժամանակ ժողովրդին անվստահությանը հրահրելու սադրանքներին դիմող ՊԿԿ-ն չդադարեցնում իր կեղտոտ գործերը։ Նման կարծիքին Ադրբեջանում Թուրքիայի նախկին ռազմական կցորդ գեներալ լեյտենանտ Յուջել Քարայուզը։ Գեներալը հայտնել է, որ այս անկարգությունները նպատակ ունեն թուլացնել աբյեկտության դեմ Թուրքիայի պայքարը։ Վանում մանդատը նախտրվել է ոչ թե երկրի սահմանադրական կառույցի դեմ ցանցագործությունների պատճառով օրինական ընդհացակարգով ընտրված քաղաքապետին, այլ հաջորդ թեկնածուին։ ՊԿԿ-ն իր կողմնակիցներին հրահանգեց ժողովրդավարական իրավունքներ փնտրելու պատրվակով դուրս գալ փողոց։ Ուստի աբյեկտական կազմակերպության աջակիցները Վանում, Բաթմանում, Հակարիում, Ադանայում և Ստամբուլում դուրս գալով փողոց փորձել են մարտահրավերներ նետել պետությանը։ Մեր պետությունը նման հարցերում մեծ փորձ ունի և այս անգամ կեղտոտ խաղ խաղալ ցանկացողների ծրագրերը կվատնվեն։ Նույն ծրագրերը եղել են օրակարգում 2015 թվականի օգոստոսի 8-ին և 2016 թվականի մարտի 9-ին մեր երկրում իրականացված խրամատ օպերացիայի ժամանակ, սակայն մեր պետությունը ոչնչացրեց այդ ծրագրի կազմակերպիչներին։ Բայց որն է նրանց նպատակը? Նրանց նպատակն է կանխել աբյեկտությունը Թուրքիայում, ոչնչացնել ՊԿԿ-ին իրակում կենտրոնական իշխանությունների հետ միասին, կանխել ընտրություններից հետո նախատեսված հակաբեկշական գործողությունները և ՊԿԿ-ի ու ԴՄԿ-ի միջզեսման դեմ ձեռնարկվելի քայլերը։ Սա ներառում է մեր հակաբեկշական գործունեությունը Սիրիայում։ Թուրքիայի պայքարը չի ավարտվի այնքան ժամանակ, քանի դեռ վերջին աբեկիչը չի վերացվել։ Նշենք, որ երեք ՊԿԿ-ի կողմնակիցները փորձել են զանգվածային անկարգություններ առաջացնել Դիարբեքրում, Բաթմանում, Հակարիում, Ադանայում, Ստամբուլում և Թուրքիայի այլ քաղաքներում։ Ոստիկանությունը ձերբակալել է անկարգությունների մասնակցած 89 մարդու։